Stepan, շնորհավորում եմ հաղթանակի եւ լորի կազմի նորամուտի կապակցությամբ, խնդրում եմ կիսվիր տպավորություններով։ Շնորհակալություն, դժվար խաղ ստացվեց, գիտենք որ դժվար է լինելու Շիրակի հետ։ Մենք էլ Արցախից 4 միավոր առաջ էինք, դրա համար պարտավոր ենք այս խաղում հաղթել։ Առաջ խաղակեսում չօգտագործեցինք բահեր ունենք, երկրորդ խաղակեսում օգտագործեցինք եւ փառքաստու հաղթեցինք։ Մեկնարկային կազմում էիր առաջ անգամ դուրս եկար դաշտ պաշտոնական խաղում, քո խաղի մասին ինչ կասես, գոյես արդյոք։ Ես չեմ սիրում վաբշե իմ խաղի մասին խոսել, երևի ավելի ճիշտ կլինի մեր մարզի չխոսի իմ խաղի մասին կամ երկրպագունները։ 1-0 ժամանակ բավական հանգիստ տեսք ուներ թիմը ու շարունակում էր աշխատել, ինչ կասես այդ մասին, արդյոք կամային հատկանիշների վրա թիմը վստահ էր։ Իհարկե վստահ էր, որովհետև մենք պարտավոր ենք հաղթել, մյուս տարվանից մենք արդեն հանդես ենք գալու բարձրագույն խմբում, եւ դա պարտավորեցնում է, որ ոչ մի հաշիվի ժամանակ չխառնվենք իրար։ Շնորհակալություն։